Բիրտուշ կիրառելով, մարդկանց սրելով, կարծես թե եկել էին եկեղեցին ազատելու թշնամիներից։ Այս խարանը մնալու է մեր ժողովրդի մեջ, որը միայն ու միայն հնարավոր է լուծել ապաշխարությամբ։ Եթե չապաշխարենք եւ իսկապես չանդրադառնանք այս ամենին, ինչ որ կատարվում է հիմա մեր երկրում, մեր հայրենիքի, մեր երկրի եւ մեր ժողովրդի հետ կարող են նաեւ հոգեվոր տեսանկյունից բազում վատ բաներ լինել։ Հայոց եկեղեցին ի վերջո, տեսեք, հայոց եկեղեցին մնացել է վերջին խրամատը մեր պետականության։ Եթե այս խրամատն էլ հանձնենք թշնամիներին, ապա լինելու է հայոց երկիրը, այս հողը, բայց այստեղ լինելու են ոչ հայեր։ Եվ մենք լսելու ենք թուրքական ազանի ձայնը։ Եթե այդ է նպատակը եւ մեր ժողովուրդը համակարծիք է եւ չի ուզում պարզապես իր արդար ձայնը բարձրացնել, ապա շատ տխուր իրավիճակ է։ Ինչ պետք է անի հավատավոր ժողովուրդը։ Առաջին հերթին պիտի կանգնի եկեղեցու կողքին եւ եկեղեցականների իր արդար վրդովմունքը արտահայտելով այն ամենի հանդեպ, ինչ որ հիմա կատարվում է։ Սա իսկապես մեր Չգիտեմ, սա մեր ազգային խայտառակությունն է։ Մայրաթոր Սուրբ Էջմիածին նման կերպ վերաբերվել են մեր թշնամիները։ Եվ ցավալիորեն մարդիկ կան հատկապես սոցցանցերում, որ մեծ հրճվանք են ապրում։ Դուք ասում եք նրանք իրական մարդիկ են, մենք շատերին ենք ստուգում։ Այդ մեր վրա հարձակում գործածներին նրանք բարձում են նոր բացած էջեր են եւ մեզ այսօր չի հուսահատեցնում այդքան էլ եւ ոստիկանների վարքագիծը ի վերջո նրանք եկեք անկեղծ լինենք, նրանք նահանջեցին։ Գուցե նահանջի հրաման ունեցան, բայց ամեն դեպքում մենք տեսել ենք շատ ավելի դաժան բիրտուշ, որը փառք Աստծո չկիրառվեց հոգևորականության նկատմամբ, որտեղ երբեմն այդ խայտառակ տեսարանները եղել են քաղաքացու եւ գործիչների նկատմամբ։ Պարզից էլ պարզ է, որ եկեղեցահալած այս քաղաքականության ինչ որ մի պահի դրսևորումն է, որը նախերգանքն է։ Պարզապես ուզում էին հասկանալ, թե ինչպես պիտի վերաբերվեն հոգևորականները եւ ժողովուրդը, բայց փառք Տիրոջ, կարծում եմ նաեւ մեր ժողովուրդը համոզվեց, որ մենք ունենք ամուր, նախանձախնդիր, արժեքներին հավատարիմ եւ ինքնության պահապան հոգևորականներ, որոնք կանգնեցին եւ թույլ չտվեցին, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից որևէ հոգևորականի ձերբակալեն կամ տանեն։ Իսկ ինչ վերաբերում է կեղծ պրոֆիլներին, այո, դրանք շատ են, բայց նաև դժբախտաբար կան իրական մարդիկ, որոնց մտածողությունը անհասկանալի է։ Այսօր ես իմ անձնական էջերից 53 թուրքական պրոֆիլ եմ բլոկավորել։ Սա նշանակում է, որ մեր թշնամիները հիբրիդային պատերազմը ուշադիր հետևում են այն ամենին, ինչ որ կատարում է։ Սա նաև միջազգային տեսանկյունից մեծ սկանդալ է, որովհետև եկեղեցին ի վերջո ոչ միայն նրա իշխանությունը տարածվում է Հայաստանի վրա, այլ նաև Սփյուռքում։ Ուրիշ որտեղ եք տեսել, որ իշխանությունը հարձակվի իր հոգևոր իշխանության վրա։ Որտեղ եք տեսել այս խայտառակությունը, որևէ երկրում։ Կարծում եմ ոչ միտեղ չկա։ Սա նաև եկեղեցական պատմության մեջ ամենաողբերգական էջերից մեկը պիտի լինի։ Եվ հետագայում նաև մատենագիրները պիտի արձանագրեն այս խայտառակությունը։ Չգիտեմ, որպես հայ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես հայ եկեղեցական, ես այսօր ամոթ եմ զգում այս ուժային կառույցների համար, տեսեք, ուշադիր նայեք դեմքերը կախ ընկած, անհասկանալի հայացքով, այո, բայց տխուր է այս ամենը։ Սկզբում փորձեցին գործել, բայց հետո երևի խիղճը հաղթեց կամ բարոյականությունը։ Այսօր ինձ մի ոստիկան մոտեցավ, դեմքը ծածկած եւ ասաց, որ ինքը ինչ ճանաչում էր փաստորեն, ասաց, որ ներողություն եմ խնդրում, ես ամաչում եմ, բայց մենք այլ ելք չունենք։ Սա եկեղեցու հեղինակության վրա է որևէ կերպ անդրադառնալու երբեք միջազգային հարթակում։ Կարծում եմ եկեղեցու հեղինակությունը այնքան բարձր է, որ հակառակը սա հակառակ ազդեցությունն է ունենալու եւ մարդիկ համախմբելու են եկեղեցու շուրջ, բայց մենք ազգովի խայտառակ ենք եղել ամբողջ աշխարհում։ Եթե դուք նայեք միջազգային լրատվամիջոցների խորագրերը, չգիտեմ, դրանք ուղղակի ամոթ է։ Եվ դու նայում ես, որ երկրի ղեկավարությունը, որոնք ամեն վայրկյանը պիտի օգտագործեին մեր պետականությունը զորացնելու, մեր անվտանգային խնդիրները լուծելու 15 րոպեն մեկ ստատուսներ են գրում, բայց
պետությունը չի ղեկավարվում ստատուսներով։ Սա մեր ողբերգություններից մեկն է։ Նրանք կատարում են կան, որ չի սահմանափակվելու միայն Միքայել Սրբազանի ձերբակալությամբ, այլ նաև Բուխարեստի առաջնորդին են ցանկանում ձերբակալել, նաև Աշակ Սրբազանին եւ հետագան նաև արդեն վեհապարի հետ կապված։ Դուք ինչ վտանգներ եք տեսնում, այսինքն 1-2 հոգու հարց չէ։ Ես որևէ բան չեմ կարող հերքել, որովհետև ամեն ինչ սպասելի է։ Հնարավոր է նաև բոլոր հոգևորականներին պարզապես ձերբակալեն եւ նրանց տեղը, ասենք, բերեն թուրք մոլաների։ Իսկ ժողովրդի այս դեպքում տեսնելով իշխանությունը ինչ եք կարծում, իրատեսական է, որ կարող է հետ քայլանել եւ հանգիստ թողնել։ Տեսեք, ամեն դեպքում այսօրվա իրադարձությունները ցույց տվեցին, որ որքան էլ որ Միքայել Սրբազանը ցանկանում էր կամավոր կերպով ներկայանալ քննչական վարչություն, ժողովուրդը պարզապես կանգնեց եւ 3 անգամ թույլ չտվեց։ Սա նշանակում է, որ իսկապես մեր ժողովրդի գոնե գիտակից խավի համար այս ամեն ինչ որ կատարվում է խայտարակությունը։ Ես վստահ եմ, որ համերաշխության, միասնականության ոգով պիտի կարողանանք բոլոր խնդիրները հաղթահարել։ Ի վերջո մեր աղոթքը ամենօրյա մեր երկրի խաղաղության, անվտանգության, մեր ժողովրդի բարօրության եւ միասնության համար է։ Ավելի հեշտացնում են վեհապարին հեռացնելու գործընթացը։ Ուրեմն վեհապարին հեռացնելու ընդամենը մեկ տարբերակ կա։ Վեհապարին ընտրում է ազգային եկեղեցական ժողովը, որը նաև իրավասու է նրան հեռացնելու։ Իսկ այդ ժողովը չի հեռանում, որտեղ այդ ինքը պիտի որոշի։ Ոչ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, լավ եղեք ուշ կարողություն։ Եկեղեցիները լսեն